Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լուրերի հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Ադամ Սահակյան։ Արևմտյան Հայաստանի հայր ու հարցի շուրջ։ Հունիս 12-ին Արցախին 8 փուժարով տեղափոխվել է Հայաստան, 6 փուժարով վերադարձել է Արցախ։ Հրապարակվել է Արցախի մարդուրաբունքներով պաշտպանի թարմացված զեկույցը, շրջափակումին 6 ամսվա տվյալներով։ Փակվի իշխանությունը բունկերները փորել հայկական Գյաբուրկալա բանակատեղի վաղ քրիստոնեական թամբանաթաշտին մեջ։ Պատգամավոր Բարբարալինը գլխավոր է Բայդենի վարչակազմին ուղղված Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի կոչը փակվի իշխանությունների ռազմական օգնություն դադարեցնելու մասին։ Վրացական ընկերության մեջ հայտնված առաքելական վանքը՝ Խորակերտը։ Ապրիլյան պատերազմի զոհերին Ադամ Սահակյան զորամասի մեջ չէր լսել, որ կկարողանա լավ նկարել կամ նախագծել, որպեսզի անոր առաջնագիծ տանի։ Ադամն անվախ էր ու պատրաստ է կյանքը տալ ոչ միայն հայրենիքի, այլ նաև յուր հարազատներու, ընկերներու համար։ Հատոր համար նա առաջնագիծին վրա կուզեր լալ անոնց կողքին, ովքեր կարող են վտանգի տակ լալ։ Ադամ դեռ մանկութենը կնայր մարտական ֆիլմեր, ֆիլմեր, որոնք գուցե նաև յուր մասին էին։ Սահակյան ծնվել է 1996 թվականում Երևանի մեջ, լրագրող ու ռեժիսոր Քայանե Անտոնյանի և Շնորհար Խաչատուրյան Սահակյանի ընտանիքը։ 2002 թվականը սովորել է Երևանի Խաչիկ Դաշտենցի անվան թիվ 114 հավաք դպրոցը, ապա 2013 թվականին ընդունվել է Երևանի ճարտարապետության և շնորհարության պետական համալսարանի ճարտարապետյա դիզայներական ֆակուլտետը։ Զբաղվել է կարատեով և ստացել թեղին գոտի, զբաղվել է նաև մարտարվեստի այլ տեսակներով, այդ թվում փռնցքամարտով։ Ադամ Սահակյան 2015 թվականի հունվար 26-ին զորակոչվել է Փանագև գծարայր Արցախին մեջ։ 2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը փակվի իշխանությունը լարամասշտաբ հարձակում կգործեն Արցախին վրա։ Ադամ Սահակյան սահմանապահքում արտակեն էր, ապրիլի 1-ի առավոտյանը բարձրացել էր դիրքեր և նույն օրվա գիշերը ժամը 3:00-ի սահմաններում տեղի ունեցել հարձակումը։ Շնամու կողմեն դիրքեր 15:20-ով հետևած ծանր հետակոծությանը հետ 112 դիրքի ավակ Ադամ Սահակյանի գլխավորությամբ 7 հոգյան բաղկացած սահմանապահ ուժեր 10 շրջանաձև պաշտպանության։ Սերժանտ Ադամ Սահակյան ու զինակից ընկերներու հետ 5 ժամ շարունակ մարտնչելով թշնամու դեմ հասնելով անոս գալի կորուստներ կընկնե հերոսի մահով առավոտյան ժամ 8:00-ի սահմաններուն։ Մամնի և թեմքին ստացած ծանր հրազենային վիրավորումներ են։ Ադամ Սահակյանը թշնամու դեմ մղած 5 ժամյա պայքար հնարավորություն է տվել Չրագանի հակական քունդին, տեղակայելու ռազմաճակատիկ երկրորդ գիծին վրա և կանգնեցնին հակառակորդին։ Ադամ Սահակյան հետ մահու պարգևա դրվել է Արցախի հանրապետության մարտական ծառայություն և Հայաստանի Հանրապետության արիության պետական մեդալներով։ Ժամանակակից հայերեն ունի 39 տարր, 12-րդ դարու վերջերում հայերենի այբուբենը համալրվել է Օ և Ֆ 20-րդ տարուն և տարերով։ Միջնադարում հայոց գիրերը նաև նկարազարդել են ծաղկողները։ Զանազան խորհրդանշական պատկերներով ծաղկած հայոց գիրերը դարձել են քեղեցիկի և իմաստավորի գրողներ ու արդահայտիչներ։ Հայկական գիրը հնչյունական դարային գրատեսակ է և յուր կազմով ամբողջական։ Կազմված է 1 հնչյունի 1 տարր, 1 տարին 1 հնչյուն սկզբունքով։ Չնայած որ փոփոխություններով հայկական գիրը ցայսօր պահպանվել է նշված սկզբունքը, դարերու համակարգով ատոնց կառուցվածքով դասավորությամբ այն ինքնատիպ է։ Ամիջականորեն չի պատճանը օտար որևէ համակարգի, այս տեսակետից ևս անաշխարհի հազարակյուտ տարատեսակներն է։ Ինքնատիպությունը կերևի դարերու թվային արժեքներու մեջ։ Դարերը դասավորված են 4 շարքով՝ միավորներ, տասնավորներ, հարյուրավորներ, հազարավորներ։ Գործածության մեջ տրալով ավելի քան 1600 տարի հայոց այբուբենը չնչին փոփոխություն է գրել։ Հայկական գիրն աշխարհի ամենակատարյալ ու գենսունակ գիրերն է։ Կօգտագործվի և արևմտյան և արևելյան Հայաստանների մեջ և Արցախ, Ջավախ, հայկական քաղաքավայրերում մշակութային և հայագիտական տարբեր կենտրոններում մեջ։ Հայոց Մեսրոպյան գիրերով ստեղծվել է հարուստ քրագանություն, այն հին միջին ու նոր քաղաքակրթություններու գիր է և արժեքավոր ավանդ ունի համաշխարհային մշակույթի քանզարանին մեջ։ Հունիս 12-ին Արցախին 8 փուժարումներ ուղեկցողներու հետ միասին ռուս խաղապահներ ուղեկցությամբ և սանիտարական մեքենաներով տեղափոխվային Հայաստանի մասնագիտացված բժշկական կենտրոններ։ 6 փուժարաններ, ովքեր պետական պատվերի շրջանագիր մեջ ուղեկցվել են Հայաստան փուժում ստանալու համար, ուղեկցողներու հետ վերադարձել են Արցախ։ Արցախի առողջապահության նախարարության հաղորդակցության համաձայն շրջափակումին ամբողջ ընթացքին Կարմիր Խաչիև խաղապահներու կողմեն Հայաստան է տեղափոխվել ընդհանուր առմամբ 562 փուժարու, որ մեջ 492-ը տեղափոխվել է Կարմիր Խաչի, իսկ 78-ը խաղապահներու ուղեկցությամբ։ Արցախի վանդանոցներ 18 երեխակը գտնվի նորածնային ու վերակենդանացման բաժանմունքը, 9 փուժարու կգտնվի վերակենդանացման բաժանմունքը, այդ թվին 4-ը ծառայեղ ծանր վիճակով։
Արցախյանը պետության մարդիրավունքների պաշտպանը հունիս 12-ին հրապարակել է արտահայտելալեզու զեկույցի թարմացված տարբերակը։ Փակվի իշխանությունների կողմեն Արցախի 6 ամսվա շրջափակումին հետևանքով մարդու անհատական և հավաքական իրավունքներու խախտումներու մասին։ Ստորև կներկայացվեն զեկույցի մեջ արտացոլված քանի մը հիմնական տվյալ շրջափակումին հետևանքով մարդու իրավունքներու խախտումներու վերաբերյալ։ Ստեփանակերտ քորից մայրուղով մարդկանց երկողմանի տեղաշարժի դեպքերը նվազել են շուրջ 158 անգամ, 445-ից 900-ի փոխարեն 2248 և ելք։ Ճանապարհով քրեթե 58 անգամ ավելի քիչ մեքենայի շարժը արձանագրվեր, քան պետք է լար առանց շրջափակումին, 167-440-ի փոխարեն 2867 մեքենայի մուտք և ելք, այնուհետև Կարմիր Խաչիև Ռուսաստանյան Թաշնության խաղաղապահներու կողմեն։ Շուրջ 13 անգամ ավելի քիչ կենսական նշանակության փեր ներգրվեր, քան իրականում պետք է լար, 72800 տոնայի փոխարեն 5574 տոնա։ Պլանային վիրահատությունից դադարեցումի պատճառով մոտ 1400 քաղաքացի զրկվել է վիրահատվելու միջոցով, առողջական խնդիրների լուծումին հնարավորություն են։ Փակվի իշխանությունը հանրակրկումային 117 օր շարունակ լրիվությամբ կմասնակերն ընդհատել է Հայաստանի Արցախ գազամատակարարումը։ Արդեն 184 օր շարունակ լրիվությամբ խաթարված է Հայաստանի Արցախ էլեկտրամատակարարումը, ինչը կշարունակի հանգեցնել հովարային և վթարային անջատումներու։ Փաստացի աշխատանքի և եկամուտի աղբյուրը կորցուցել են նաև նախնական հաշվարկներով շուրջ 11,000 մարդ։ Երկրտնտեսությանը հասցվել է շուրջ 346 միլիոն ամերիկայի Միացյալ Նահանգների դոլարի վնաս։ Շարք մի իրավունքներով խախտումներ ավելի սուր արտահայտվեն խոցելու խումբերի ներկայացուցիչներու շրջանին մեջ, մասնավորապես 30,000 երեխա, 9,000 հաշնամատարմություն ունեցող անձ, 20,000 տարեց, 60,000 իգական սեռի ներկայացուցիչ և 15,000 տեղահանված անձ։ Արցախի ժողովրդի դեմ տեղի ունեցող ադրբեջանական բոլոր խախտումները կկատարվին ռասայական խտրականության, հայատացության, պետական քաղաքականության շրջանակներու մեջ և խորքային առումով ուղղված են անօրինքնորոշումին իրավունքի և ատո իրացումին փաստի դեմ, նպատակ ունենալով էթնիկ զտումի միջոցով յուրօքտին վերջնականապես փակել հակամարտության էջը։ Չկա ժողովուրդ, չկա իրավունք տրամաբանությամբ։ Արցախի մշակութային ժառանգության մշտադիտարկում իրականացնող մոնումենտ ոչ օրոք կայքը կգրե։ Ինչպես հստակ երևի Կովկասի ժառանգության մշտադիտարկում կայքի հրապարակած տիեզերական լուսանկարեն, Փակվի իշխանությունը փունգերներ է փորել Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանի Հայկաճուր գյուղը գտնվող Գյավուր Կալա հայկական վաղ քրիստոնեական բնակատեղի թամբանաթաշտի տարածքին վրա։ Գյավուր Կալան Տիգրանակերտեն ետք արցախյան տափաստանի ամենաընդարձակ վաղ քրիստոնեական հայկական բնակատեղին է։ Այն կզբաղեցնի մոտ 2 հեկտար տարածություն, ունի շրջանակի հողապարիս 5-6-րդ հարերու միասրա եկեղեցի, կառուցված սրբադաշտ քարերով և հարդարված խաչային հորինվածքներով։ Թերևս կանգուն էր վաղ քրիստոնեական կոթողի սյունը, քաղաքի դամբանադաշտին մեջ, հենց այնտեղ, որտեղ այսօր բունկերներ են փորել, անցած տարի 50-ական թվականներում գտնվել արցախյան տափաստանի ամենավաղ հայերեն արձանագրություններից մեկը։ Բացառված չէ, որ հայերեն արձանագրությունները վարի սարքոֆագներ նույնպես գտնվին այդ տարածքին մեջ։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կգտնի, որ Փակվի իշխանությունը համառորեն կշարունակի հայկական հետքերը ոչնչացումը քրայվյալ տարածքներու մեջ։ Մեծ վտանգ է, որ նման փունկերներ կտեղադրվին և փուն բնակատեղի տարածքին վրա։ Համաձայն զինված հակամարտություններու ժամանակ մշակութային արժեքների պաշտպանության մասին Հայագայ 1984 թվականի կոնվենցիայի 41-րդ հոդվածի պետությունները կպատահովորվին հարգել հյուրանց, ինչպես նաև մյուս կողմերով տարածքներու վրա գտնվող մշակութային արժեքները, արգելելով այդ արժեքներու ատոնց անմիջական շրջակայքի և պաշտպանական կառույցների օգտագործումն այնպիսի նպատակներով, որոնք զինված ընդհարման պարագային կարող են հանգեցնել այդ արժեքներու ավերումին կամ վնասվելուն, և ձեռն պահպանելով այդ արժեքներով դեմ ուղղված ճշտամական որևէ գործողություն են։ Ժնևի 1945 թվականի օգոստոս 12-ի համաձայնագիրի առաջին արձանագրության 53-րդ հոդվածի կարգելույթ մշակութային ժառանգության դեմ իրականացնել ցանկացած ճշտամական գործողություն, ռազմական նպատակներով օգտագործել ատոնք կամ հաշվի հարդարի առարկա դարձնել։ Փակվի իշխանությունը հերթական անգամ կոպտորեն կխախտել միջազգային համաձայնագիրներով ստանձնած յուր պարտավորությունները։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչներու պալատի հատկացումներու ենթահանձնաժողովի հզոր վարգանիշային դեմոկրատ կոնգրեսական Բարբարա Լին կհորդորեր կոնգրեսի յուր գործընկերներուն կոչնել Բայդենի վարչակազմին դադարեցնել Ամերիկայի Միացյալ Նահանգներու ռազմական օգնությունը Փակվի իշխանություններուն, հաշվի առնելով այլևի կողմեն 6 ամիս շարունակվող թաժան շրջափակումը Արցախի 120,000 բնիկ հայ քրիստոնյա բնակչության նկատմամբ։ Կոնգրեսական լինամակը պետքարտուղար Էնթոնի Բլինքենին կնախաձեռնվի այն ժամանակ, երբ Հայաստան և Փակվի իշխանության արտաքին գործերի նախարարները
ծրագրին փառակցություններով եւս 1 փուլ անցկացնել Վաշինգտոնին մեջ հաջորդ շաբաթ։ Նամակի մեջ կընդգծվի, որ Փակվի իշխանության կողմեն Արցախի երկարատև շրջափակումը եւ հայկական ինքնիշխան տարածքի շարունակական բռնազավթումը ոչ միայն կսպառնա վտանգի տակ տներ հագամարտությունների կարգավորումին աննշան չանկերը, այլ էլ լրջորեն կվտանգի Արցախի հայ բնակչության անվտանգության ու բարեկեցությունը։ Կոնգրեսական լինամակի մեջ կասվի, այս շարունակվող շրջափակումը եւ նախագահ Ալիևի շարունակող սպանալիքներու հավատեքստին մեջ ազատության աջակցության ակտի 907-րդ հոդվածը նախագահի հրաժարման երկարաձգումը վտանգավոր ուղեց կհղի Ադրբեջանի կառավարությանը, որ ատոր համար որևէ հետևանք չի լահաբեկման սովի եւ մահացու ուժի միջոցով Արցախի հայերուն պարտազելու յուր կամքը։ Զարգացած միջնադարու հայկական նշանավոր վանքերը մեկը Խորակերտը, որը կառուցվել է 12-13-րդ դարերուն, մոտ 20 եւ ավելի տարի առաջ իրականացված ամնազատման արդյունքին մնացել է Հայաստանի Հանրապետության սահմանային թուրց եւ այժմ կգտնվի վրաց սահմանների հսկողության ներքո։ Պետք է նշել, որ վանքի ճարտարապետական տեսակով եւ եկեղեցական կանոնադրությամբ միշտ պատկանել է հայկական առաքելական եկեղեցուն եւ ոչ միայն ընդհանրություն չունի վրաց եկեղեցու եւ ճարտարապետության հետ։ Պետք է նաեւ նշել, որ սահմանազատման արդյունքին վրացական կողմում են մացել նաեւ 5 հայաբնակ գյուղեր՝ Չանախչին, Օփրեթը, Խոխմելը, Խոժորնին ու Ալքյորփին։ Գյուղի բնակիչները զրկվեցան տարերով հյուրանց պատկանող Խորակերտի վանքին եւ 2007 թվականի սահմանի վերջնական փակման արդյունքին հակական ջիլի Զահարևան վերոնշյալ 5 հակական գյուղեր ազատ ելումուտի հնարավորություն է։ Վանք հասնելու համար գյուղացիները ստիպված պետք է Բագրատաշենի սահմանային անցակետով անցնեն այն փարագային, երբ վանք հյուրանց գյուղեն կգտնվի 10-15 րոպե հեռավորության վրա։ Խորակերտի վանքը կգտնվի Լոռու մարզի Չիլիզա գյուղին մեջ, Լալվար լեռան արևմտյան փեշերուն։ Խորակերտի վանքի շրջակայքի հնագույն շինություններու հետքերը թույլ կտան ենթադրել, որ այդտեղ եղել է Խորակերտ կամ Խորակերտ քաղաք, որը հիմնադրումը Վարդան Պատմիչը կվերագրի Հայկի որդի Խորին։ Քաղաքի 3-րդ հարուստն պատմեց, ակավորի հրամանով ժառանգել է Աշոտ Գ. Ողորմածի որդի Գուրգենը։ Երբեմնի բարձրապատ համալիր են պահպանվել միջնադարյան եկեղեցին, կիսավերի քավիթը, մատուրները, սեղանադան ավերակները, քանդակազարդ քերեզմանաքարերը։ Ըստ եկեղեցու արևմտյան ճակատի արձանագրության վանքը եւ քավիթը կառուցվել են 1261 թվականին։ Ներառ ավարտին կուկընտրինք հայ ժողովրդական պարեղանակներ՝ հարալո եւ մայրոքե։ Մացեք, փարիապ։